Գիվիխաչի ձիս խսովնիսադմի մից ունելի տուրների գայի մարդա մինի պեղբորչի տուրնիր մաստարդի տղեի դանայի ուդար ամդենի մետվիս գանմալով աշի գարգծել դեպա։ Երդմանեց գորս մունցիպալիտետիս սոպլեբիսը դա կալակիս վաշտա գունդեբի դա ուպիրիս բիրդեպյան։ Տուրնիրի շիտա կարտիս ռեգիոնուլի պեղբուրդիս պեդերացիսը դա գորս մունցիպալիտետիս մերիս սպորտիսը դա ախալ գազրտուլ սակմետը սամցախուրիս օրգանիզեպիտ միմ դինարյովստա տրադիցի ուլատ խովել ծել չատարդեպա։ Գորելի պետագոգիսը դա ծտնելիս, խոպելի ոլիմպիորի կոմիտետիս տարջդոմարիս, գորիս դիլիս խոպելի գունդիս ուպրոսիս, դա Սախեպցեպո ունիվերսիտետիս գորիս ունիվերսիտետիս պիզաղզիս կատետրիս գամգիս, պատոնի գիվիխաչի Հատարոտ միսի սախելովիսադախ սովնիս տորների։ Մամա գիյորգի խաչիցը, գիվի խաչիցը, իկողողոլդիս կոմագի ախալգազտեպիս աղզդիս, որդիս գանվիտարեպիս, իկող սուլիտը խործամդի ամիսատ էրտգուլի, սակվիս էրտգուլի Դա մեր պիքրով դղևանդելի դղի սախիտ, գիտևերցի լամազի դղե չէ եմ ատեպա գորի սպորտուլց խորեպաս, միտում էտես դու ես տրադիցիա թիկցևան, դա բավշեպս եկնեպատ մագալիթի, թուրոգոր չէ եզլեպաս սակմի սիգարոլիտ, միաղծիո դղե ռոմելի սարիս մամասխսոնի սատույի, կամուխատուլ է սիխարուլի մամասխսոնի սատույի։